schreiben dans ce chapter. There is a conversation Jadi saya ayat Ayo. Ame jadi harga kasih. Ayo. Kenapa? Ika cikar ispan kare dia masak asma. Ame nak kali school. Հարկաժան բարոն Լաֆիմանյան, լենդր կարգավեդարանը խորհրդանտամ, հարկաժան հույներ, սիրելի ներդաներ, սիրելի անդամներ և շատ սիրելի աշակերտներ։ Չորրորդ դարին է, որ միությունս նման ցերնանք կազմակերպել, բادվելու միության անդամներու զավակներուն, որոնք լավ արդյունքներով ավարտած են դպրոցական որոշ հանքավաններ։ Սակայն այս տարի միության վարչությունն նկատի առնելով որոշ բարականերու, որոնք իրենց ժամանակը սիրով դրամատրած էին միության եւ այս տարի շրջանառ կդան համալսարանները, միությունը որոշեց բարգեւադրել նաեւ զիրեն։ Արիքը նահատակ իրենց գդարած աշխատանքներու միությունը ներս։ Սիրելի ուսանողներ, շրջանավարտներ, կյանքը ուսանելու ընթացքն է, գսորվինք ամեն օր և մինչև վերջ, եթե ընդունենք, որ ամեն անձ ինքնակերպման և բարելավման կարիք ունի։ Այն բաղում, երբ կթատրինք ուսանելեն, այդ իսկ բաղում զարգացման սլացքին վայրեջ կգանարենք։ Ուսումով է, որ գրնանք մարդկության և ներասկին լավ և բարեգեցիկ կյանք ավարտել։ Սիրելի շրջանավարտներ, եկած է այն բաղը, որ երկար դարիներ է աշխատել է ուսանել է ետ, այսօր այդ բաղն է, որ մենք արդյունքը կստանանք։ Ճիշտ նման է մշակ պանվորիմը, որ իբրուց կստանա, կամ շինարարիմը, որ իր վերջին քարը միգրատրի այսօր։ Իսկապես հույզի և նոր որովի օր է այսօր բոլոր աշակերտներուն համար։ Սիրելի համալսարանի պատրաստվող աշակերտներ, զանազան մասնակցություններով պիտի հանդիպիք, բոլորն ալ
եւ նպաստավոր են մեզ մոտ։ Բայց ընտրեցեք այն մասնակցությունները, որոնք ցեզի հաճելի են եւ այսօր առավելի նպաստավոր են մեր ազգին եւ մարդկությանը։ Պարկաստոն կնդրենք այնպիսի երկրի մեջ, որ որակավոր ուսում կարելի է ստանալ եւ մասնավորապես կրնակ նաեւ ստանալ հայագիտականի դասընթացներ։ Ինչու՞ չէ ունենալ հայագիտականի երկրորդ մասնագիտություն։ Մանավանդ որ սիրելի աշակերտներ, ուսանողներ, շրջանավարտներ ցեզի պիտի հանձնարարվի վաղվա հայ ազգի դաստիարակչության բարդականությունը։ Եվ այդ բոլորը կրնանք դնել, եթե մենք ունենանք ցանկությունը եւ պատրաստականությունը ներդրել։ Բոլոր հաջողությունները կկատարվի, եթե ունենանք հաջողելու ցանկությունը։ Ցանկությունը ձուտ ու դա կամքին եւ կամքով կարելի է գործադրել քրեստիանների մեջ։ Այո, շատ պիտի հոգնի ուսանելու տարիներու ընթացքին, բայց բարձրացումներ ու հասնենք միայն եթե ջրաչան աշխատենք։ Մի օրինակ սիրելի աշակերտներ, որ դուք նաև հայու հայերին եք եւ կներկայացնեք հայ ազգը ձեր համալսարաններն եւ դպրոցներն ներս։ Ուստի ձեր չանքը տապեցեք, որպեսզի փայլուն եւ պայծառ մնա հայու անունը ամենուրեք։ Ցավոությունները թող մեզ չիջեցնեն, ինչպես նաև հաջողությունները մեզ թող չկորոզացնեն։ Ամեն ցավոության մեջ փորձենք հաջողություն մտնել, քանզի ամեն ճարիքի մեջ կա բանիկ, ինչպես որ ամեն բանիկի մեջ կա ճարիք։ Սիրելի աշակերտներ, ամեն բան, որ ուսորվի դպրոցներն ներս, ամեն խորհրդավոր բան, լող բան մնչել, այլ միտքը։ Եվ այդ միտքը չէ, այլ դաստիարակություն։ Ուստի շատ կարևոր է, որ լավ խորհենք մեր արտասահմանցի մեր սովված հայրենի մասին, որոնք այդ միտքերը, այդ խոսքերը, այդ բառերը անոնք են, որ կերտեն մեր անհատականությունը։ Գուզեմ խոստես եզրափակել անգլերեն խոսքովը, ուղղված մեր սիրելի աշակերտներին։ Your words, your dreams, and your thoughts have the power to create conditions in your life. What you speak about, you can bring about. Turn your conversation and thoughts around to be more positive and power-packed with faith, hope, love, and action. Don't be afraid to believe that you can have what you want and what you deserve. Watch your thoughts. They become words. Watch your words. They become actions. Watch your actions. They become habits. Watch your habits. They become character. Watch your character, for it becomes your destiny. Thank you. Acele süreli nedenler ilişkisinin aslında nüveler nach bildiğiniz aşağıdaki şartlar bildiğiniz Ես ամեն աշակերտի մասին շատ հակիրճություն ունեմ, անգե պիտի հրավիրենք, որպեսզի իր շարադրության խոսքը ներկայացնենք։ Ուրեմն պիտի սկսենք միջնակարգել։ Առաջին աշակերտը ուրեմն Շանթ Շերոյան, ավարտած է Ռուզվելտ միջնակարգ վարժարանը, եւ GPA-ը 3.07 ստացած է ինժեներ award received student of the month. Շանթ Հրամե։
Being an Armenian and living in the Armenian community has taught me a lot about how helpful it is to give and expect nothing in return. The Armenian community I live in offers many opportunities for its youth to get involved in. Some ways I will contribute to the Armenian Association is by volunteering to organize the numerous events that take place throughout the year, such as picnics, protests, and concerts. Today there are many ways to contribute to the Armenian culture. I am a proud member of AYAC and as well as AYF. I have been attending AYF for about 2 years. At AYF we do many things to help out Armenians such as protests. We will be attending the march about the recognition of the Armenian genocide. Sometimes they take us to other places like nursing homes and they take us to the movies. Often we make sandwiches for the homeless. It made me happy that I made them happy. I also attend church every Saturday where we play basketball, soccer, or volleyball. Then for 30 minutes or so, they read us something out of the Bible and we discuss it. Sometimes we even go bowling or plan other fun stuff. I am in the ACYA too. The Armenian Church Youth Association is a program where once a month we have a Bible study, and every month it's in a different church. Finally, I used to go to Scouts, but I don't anymore, and I am starting to think about going back someday. There are many more ways to help the Armenian community. These are just some. In conclusion, teens today need to get more involved in activities that help honor Armenians. For example, Armenian genocide is coming up and there are many teens who are not Armenians that have no idea what it is. Therefore, we need to explain it to them. If everyone starts getting involved, then we can be a more stronger and more powerful culture. Երկրորդ աշակերտը մինչ Քարոն Նավեից, ուրեմն ավարտած է ռուս միջնակարգ վարժարանը, GPA 3.3, նիվելները, որ ստացած է student of the month, AYAC Scholarship Award, Elementary School Most Spirited Award. Քարոն Նավեից. Mr. Mayor, Board of Directors of AYAC, ladies and gentlemen, good evening. I am honored to be here. The AYAC Club has been a second home for me ever since I was 9 years old when I came to the AYAC and found friendship there. It was a door to the Armenian community. At the age, I also joined AYF Bandanagan group. These two groups gave me a comforting feeling, although they were different from each other. At AYF, I met new people who were not from the same homeland that I came from. AYAC gave me a more secure feeling as the majority of the group was from Iraq and they knew how I felt in a different world, leaving my old friends back. This was a chance for me to make many new ones. A few years ago, I had the opportunity to write another scholarship application essay for this same association. Since then, I have participated in a lot of activities. My interest and involvement in the Armenian genocide events grew bigger. Now I am very much more informed. I participated in the annual march in Hollywood's Little Armenia, but for the first time this year I went protesting at the Turkish consulate with AYL. I felt that it was essential for me as an Armenian to be a part of it. It is every Armenian's duty to have our voices heard. In 2005 at AYF Bandanagan, I was told that I needed to study about the history of ARF and how everything came to be with all the organizations, and I was required to take a test. If I passed, I would take the oath and become an official member. I had to study a packet and attend class meetings to prepare for the test. 2 weeks later, after one of our AYF Friday meetings, I took the test. I was very confident during and after the test, and I knew I would pass. The next week, I got the positive results. I took the oath in front of all the other members. I felt very proud of my accomplishment. Every year, I participate in the AYF camp. We have 5 trips a year, and I always try to be there. At the camp, we adopt a certain theme. The last camp that I went to, the theme was Fedanis. Older members lecture and speak to us in regards to the theme.
We also go on hikes and play games I enjoy going to. It's a different adventure every time. In my school, I am very good and behaved student. My grades are above average. My citizenship is excellent too. I was chosen Student of the Month in History class twice in both 7th and 8th grades. The teacher said she chose me due to my hard work and following all the instructions given to me. I am an active member of the AYAC Baldwin. I participate in dance recitals and plays. Just a month ago, I had a part in the Armenian Genocide play planned by the Youth Association. I took forward to attending the meetings every Sunday. We get together to discuss every new activity. I am committed to the AYAC and to the Armenian community. I will do my best to stay worthy of this membership and to contribute to it. Thank you for your encouragement. Աղնիսկանում, իսկ երով աշագիրդը Գարինեն Վարկեր Չորակյան, վարժարաններն դերևոթերան վարժարան, GPA 3.6, ստացած նվերները, award, Christine Berkeley Memorial Award, 2 medals in English, Student of the Month in US History, California State Senate Scholarship Achievement Award, Certificate of Special Congregational Recognition, California State Assembly Certificate of Recognition. Everybody in this universe has some kind of community that he or she belongs to. Being involved in communities makes people more socialized. In fact, it gives a person a strong personality. In addition, communities become a part of people's lives because it fills people's lives with fun and enjoyment. Moreover, communities teach people how to interact and deal with people in more sophisticated ways. I have contributed to Iraq's Armenian community commitment by joining the Scouts, sports, dances, and choirs. In my Armenian school, I learned our native language, history, and religion, which strengthened my national identity. Through my education, I learned that knowledge is power to be used positively. I also realized that God has blessed us with skills and manners, which if we use them appropriately, we can achieve the highest ranks and calibers. Therefore, I will keep working hard in the university to prove that Armenians are competitive and willing to give a lot to civilization and humanity. My educational experience also taught me to accept challenges because challenges elevates us and makes us perform better to face difficulties and explore new things. Otherwise, our talents would diminish. Fear is an obstacle, hence the only thing that we should be afraid of is the fear itself. After all, I simply want to thank our Armenian Youth Association for offering me this wonderful scholarship. This scholarship is not like the other scholarships that I have received before, because this one is offered to me by an Armenian society that reminds me of Hometmen back home. Hometmen was like the second home for us because it taught us our heritage and culture. And most importantly, it taught us how to work hard to earn things in life. So this scholarship is like the badges and the stars that I had to study hard to earn them, to be a better artsy in Hometmen. Now I consider AYAC my second home, so I will become a better person and more educated. Then I will be capable to serve my Armenian community in better ways. In this way, I can be a good Hometmen again because I would be following Parsatiri and Parsaturko. Thank you. Վերջին աշակերտուհի Ալիկ Մգրյան ավարտած է Ռոզիվ Ալիկ Փիլիպոս ասկային վարժարանում GPA 3.6 ստացած նվերները Principal's Honor List, All Armenian Scholar Award, United States National Minority Leadership Award. Ալիկ Ռամի. Throughout my life,
have always had a tendency to be physically and mentally contributed to the Armenian community. Ever since I stepped foot inside of this world, I have had Armenians all around me, so it was very difficult not to be so Armenian-spirited. I have been granted the honor of attending an Armenian school and finally graduating from an Armenian school, which has motivated me both emotionally and spiritually. Up until last year, I have had the motivation to engage in the Armenian society by being a Girl Scout with the Women community. The eagerness I felt throughout those years cannot be thoroughly expressed with simplicity. I feel privileged to have had a chance to be voluntarily involved in something like this. By learning self-discipline and more importantly self-respect, being in the Girl Scouts exclusively brought out the self-confidence and audacity I had in myself. Additionally, I have had the courage to surpass all my willpower and therefore continue with a dignified life. I was taught in an inspirational approach, which therefore made me understand and appreciate life and its moral values. I also learned that I have to be proud of my ethnicity and heritage because it is a big part of my life and gives me an idea of who I am in this society. Joining Homerman has deeply inspired me to continue my contributions to the Armenian community by helping out with telethons, engrossing in organized events, trying to inspire others to get involved, and also joining many Armenian organizations, clubs, and societies in the future. I was genuinely involved in the Glendale City clerk elections for R.D. Kasakian and continuously helped him until the day of the elections. Being an Armenian myself, it hurts to know that the people of the same ethnicity live such different lives by only being in different countries. With my knowledge, Armenians always had a difficulty to live a contented life, starting with the Armenian genocide and continuing until today. In my youthful ages, I learned about my heritage and how important it is to keep traditions and cultures. Therefore, I will keep my traditions and cultures and pass it on to the next generation. I visited Armenia on May 13, 2006 with my senior classmates at AYAC Armenian School for the first time, and I returned with a new and yet touching feeling. If I have the chance, I would love to live in Armenia for a longer time, donate and help the people with their schools and the way of their living. According to me, Armenia was not only a vacation or a field trip I had with my classmates, or even a time to just have fun, but a time to find myself and realize the importance of my culture. It was also an opportunity I had in order to live and be with the people of my race and ethnicity. I would not trade those 12 days I experienced in Armenia for anything in the world. As for the Armenian Youth Association, I will try my best to be as involved as possible and will organize and attend events. By organizing and being involved in these sorts of events, I would want to be a mentor to the next generation in order for them to also be active in it as well. For as long as I can remember, I have prided myself on being a very effective and helpful person. I will try my best to do as desired and hope to be as useful and supportive as possible. Thank you. Այստեղ հրավիրենք նախկին Գլենդի քաղաքապետ Գլենդի քաղաքապետ պարոն Ռաֆի Մանուկյան, որ այժմ Գլենդի քաղաքապետարանի խորհրդի անդամ է եւ ուրախ ենք ցելու, որ վերջերս մայիսին ստացած այս այլանդի ներկայացները պարոն Մանուկյան հանդեցել։ Bayram, ինչպե՞ս եք։ Հայերը ճանաչները։ Պատերը։ Bayram ուզեմ շնորհավորել Վարչությունը AYAC-ին, որ առաջ կգտնի եւ իր զավակներուն կօգնի այսպես եւ ուզեմ շնորհավորել Շանթը, Կարունը, Գարինեն եւ Ալիկը։ Իշեցի լավ, շիրակ է։ Իրենց accomplishment-ներուն։ Գիտեք, մեզի համար ուսումը շատ կարևոր է եւ ուզեմ իմ յանքես փոքրիկ բաներ պատմել, որ ավելի ուսումի մասին խոսի։ Մենք 79-ին Ամերիկա կապեցինք եւ 79-ին 78-ը հայսկուլ կացի, վայրայս հայսկուլ կացի։ Թասերով շատ դեպքերված չէի, բան ստանամ, անստանամ, ավելի wrestling-ով եւ surfing-ով հետաքրքրված եմ։ Եվ ուզեցի 17 տարեկանից որ ավարտեցի, ուզեցի ճամփորդել, դարբեր բաներ անել, ուզեցի university շարունակել եւ այն մեծ քաղաքարը որ ունեցա Air Force-ի մեծ ծառայել էր, քանի որ
TV-ներում մեջ կտեսնեք if you want to travel, you want to do this, you want to learn a new trade, you go on the military. So Air Force-ի մեջ կացի, սպասելով որ ջերենջինի մեքանիկ պիտի ելնայի, այլ է ուզածս, բայց այդ չէ, basic training-ն վերջը, ինձի base-ը լգեցին, անշուշտ ես այնպիսի դերը ուզեցի, որ ձոլը դա, կամ որ ձոլը շատ ելակրված էի, հուսայի որ Hawaii ստանայի, բայց անշուշտ Florida լգեցին, Homestead Air Force Base Florida լգեցին, Homestead որ հասա, Courts is more its pavements maintenance specialist. Meds title never can as courts on that. Basic one asa. When I mean the Pahadin, Pahida Injector, the same courts answer. In training in Saudi Air Force in Asia. Hachor Kora, you know how to see the college Uriga Australia, which was in college. I chose that one which you would college or Իրունները college եւ օրվա մեջ անշուշտ կորսս կդալեին Ադենը փոխեցի իրունները սկսած եւ արուները դպրոց կացի որ երկու տարի college-ս ավարտեմ եւ Miami-Dade Community College-ն ավարտեցի երկու տարվա in the Greece 4 տարվա մեջ այդպես եղավ հետո որ դու վերադարձա անշուշտ նորթրիջ կացի եւ ավարտեցի եւ հիմա CPA եւ Masters-ը սահմանի անշուշտ տարիներում ընթացքի շարունակեցի ուսումս մինչև այսօր շարունակեմ ուսումս Masters of Sport վերջացուցի straight A student էի արդեն Աշուշ ջեմանան դասեն ավելի չէի բերել High school-ի մեջ շատ լավ չէի կամ որ գիտեք երիտասարդները երբեմն շատ խելացի գլան բայց իրենց ուշք ու իշտերը գլան Ես այդպես էի շատ հասարով չէի հրակրկված college-ի մեջ շատ ավելի լավ էի իսկ Masters-ը որ ստացա աշուշ straight A student էի So գուզեմ շեշը տնել ուսումին վրա, որ որչապ կարևոր է, քանի որ գիշեմ Լիբանան դագավի մենք չենք ասած այնտեղը, որ գնայինք համալսարան երթան։ Սակայն խոսեին մեզ եւ գսեին որոշ տեստեր կային, որ մինի անցներ, եթե չանցներ, համալսարան չէր գնալ երթան։ Նույնիսկ եթե այսինքն այստեղ էս college չի գալ, college երթաս հետո համալսարան գնաս երթան, հետո գնաս university երթան։ Որտեղը եթե լավ չներն է դպրոցի մեջը, that's it, երթային արհեստը սորվեիր, դպրոցը բիպորնայր, սակայն այստեղ այդպես չէ, այստեղ երասակներն ամեն արիթը ուդան, որ իրենց ուսումը շարունակեն, եթե և university-ներում մեջ ընդունվիլը շատ դժվար է, նույնիսկ փայլուն աշակերտներ երբեմները չեն գնա, շիրակ 4 տարի university-ի մեջ ընդունվիլ, ուրեմն արիթը գար շարունակելու գնա, college երթան, community college երթան և այդտեղ են փոխանցել university։ Այս երկրի մեջ ոյ մեկ սահման չի գա երիտասարդներում գսեմ, որ ոյ մեկ սահման չի գա ձեր ուսումը քիչ խոնարհացիր բարոն խոսած ժամանակ ուսումը կյանքի ճանապարհ է, որ բոլոր կյանքը պիտի սորվիս, պիտի ուսումը շարունակես։ Ես այդպես կտեսնեմ ամեն օր նոր բան սորվի։ Իսկ ուզեմ խոսքը դարձնել Վարչիկյան և AYAC-ի ըրած կորձին իրենց scholarship-ներով որ գտային։ 78-ին գիտեք հիմա այն տարիքը ասած եմ, որ այլևս Social Security այդ թուղթերը կստանամ, որ $62 $800 կստանամ ամսական, $65,000 կստանամ։ So գնայիմ այդ թուղթերուն և գնայիմ թե քանի տարի առաջ որչապ գիտեք որչապ շինածան։ Ծառայությանը ժամանակ 79-84 տարին, դարեգան եկամուտս 5,000-ն 7,500։ Ես այդ տրամով գրծա 4 տարի դպրոց երթալ, վարձս վճարել, ջաշս ուտել և այլն, յունիֆորմներս կնել, հատուկ գոշիկներ ներկնենք ավոքնել և այլն, հիմա բուսս անել, 5,000-ն 7,500 So, ուզեմ շեշտել, որ միության ըրած կամ գադարած կորձը, ինչ որ գվերապերի scholarship-ի, ոյ մեկ տեսակ աչակցության երիտասարդներում, շատ կարևոր է և ուզեմ քննադատել, բարձր ձևով ուզեմ քննադատել ձեր գադարած կորձը, քանի որ երիտասարդներով այս առաջին քայլերը որ
այդտեղ են սկսի իրենց կյանքի ողին միական ասել։ Եվ շատ կաչաներելի է, որ այսպիսի միությունը արիտ ուրա երդասարտներում, որ իրենց շարատություններ գարտան և հվարդլան իրենց ասկության ոչ թե միան հայգան, այլ այստեղ իպրև ամերիկացի նույնպես։ So ուզեմ բոլորին շնորհավորել, հիմա այն կախնիկներս գիտեք 70 ոչապ ամսայան գանել։ Բայց, կյանքի ուղիներով Սիմոն Գրացյանի կյանքի ուղիներով իմ կյանքիս ուղին այդներն անցավ։ So ուզեմ շնորհավորել երդասարտները Շանթը, Գարունը, Գարինեն և Ալիկն են, որ են չլավիզ է։ Եվ միությունը և մաչությունը իրենց գվարած գործելով։ Շնորհակալ եմ և բարի երդ։ Բարում մանուկյան նրանց սկսին նվերները պաշտարում, բիլի կանչեն մեկ և չեք դիստանում։ Կրեմն առաջին աշագերդը Շանց Շերյան։ Երկրորդ աշակերտը Կարուն Ռեիս։ Գարին Չոլակյան։ Ալիկ Մգրը։ Աշակերտ ունանինք, որ այս տարի շրջանավարդ է, նախագրտարանի շրջանավարդ է և իր զույգը ակնթովի դեսնենք, Ռուբեն Գարսևանյանն է։ Ինչպես ասինք սկիզբը խոսքի մեջ, որ այսօր նաև դիպատվենք համալսարանի շրջանավարտները, որոնք կորձունի անդամներ են միության մեջ։ Այդ առավելություն ունենալով միությունը որոշեց զրենք պատվելու։ Ուրեմն առաջի աշակերտը Նինա Ավանեսյան, որ ավարտած է Ուրբի University, bachelor's degree ստանալով architecture-ի մեջ։ Երկրորդ աշակերտը Ms. Անետ Պետրոսյան, Ուրբի University, Bachelor of Fine Arts։ Իվետ Մարգիրոսյան, որ այսօր հոստ չէ և քաղաքեն դուրս է, դեպաբար իր քույրը պիտի ստանա և իրերի փոխարեն։ Իվետը ուրեմն շրջանավարտ է University of California, Riverside, Bachelor's of Degree in Child Development։
Samuel Azayan, California State University, Rocky, bachelor's degree in sociology. Սիրելի ներկաներ, այսօր ես մասնավորապես ուզեմ շնորհակալություն հայտնել բոլոր անոնց, որոնք այս ցերնակը գարիժի դարձնեն։ Այս ցերնակը գոյություն չէր ունենար, եթե մենք հովանավորներ չունենայինք։ Ուրեմն ունենք հետևյալ սպոնսորները, հովանավորողները, որ միշտ կհովանավորեն իրեն այս նվիրատվությունը, այս ցերնակի մասնավորապես։ Ուրեմն Բերջ Շահբազյան, բարոն Բերջ Շահբազյան և բարոն Վարդգես Թոմասյան, բարոն Վարանտ Մելքոնյան, բարոն Նուբարդ Պետրոսյան, բարոն Կայծակ Բաղդադրյան և բարոն Արամ Մովդիրոսյան։ Երեք սակայն անագունդան ունեցանք նաև։ Շատ ուրախալի անագունդանը, որ այս պարերարներում, այս հովանավորներում մասնակցեցավ նաև բարոն Օհանես Օհանեսյան և երեք միության նվիրեց $1000 ամեն աշակերտի $250 այսօր աշակերտներում։ Ուրեմն և այսօր խոստացավ, որ բարոն Օհանեսյանը իր հոր հանգուցյալ բարոն Քուրքեն Օհանեսյանի $1000 ամեն տարի նվիրել միության ասցենալի մասին և նաև $1000 նվիրել ամեն տարի, նշանի $2000 ամեն տարի ուսնալ իր բնոջ հոր հանգուցյալի բարոն Քարեկին Շխոդմյանի նոմեն։ Շնորհակալություն, Վարդգերի կդար, իմիջարով խնդրեմ, որ բարոն Օհանեսյանը ANJ հաստատության գործադիրն է և դնորեն է։ Շնորհակալություն, Վարդգերի կդար։ Նաև այսօր մեր խորի շնորհակալությունները կուզենք հայտնել հոնին, որ այսօր մեզ այս սրահը դրամատրեց, ինչպես գիտեք, որ միությունը շինարարության մեջ է և մեզ այսօր այս սրահը դրամատրեցին։ Գարձեմ պիտի Սոնան Բիդիկար և խոսք դիդարներ, ուրեմն մեր խորի շնորհակալությունները հոնին և նաև կուզեմ, որ շնորհավորել մասնավորապես բոլոր աշակերտներուն, Վարդգերի կդար ծնողներ, Վարդգերի կդար աշակերտներ, մաղթենք ձեզի հաջողություններ և ամենայն բարիք։ Այժմ խոսք պիտի տանք Դիվի Սոնա Փերկյանին։ Ինձի համար անհատինալ էր այս խոսքը, բայց աշակերտները միշտ սրտիս մոտիկ եղած են, իսկ Բաղդադահայերը ավելի սրտիս մոտիկ եղած են, որովհետև իմ ամուսինս 3 տարի եղբորը հետ Բաղդադ ապրած է, և ինձ ինքնես է, որ ես Բաղդադի Մուխտարն եմ։ Բոլորին գրիշ է, բոլորին, աններով, խանութուրեր, ասան, ես հալիքրև հայոքության միության անդամ, իմի մասնաճուս, մայր մասնաճուս, ուրեմն բավական Բաղդադեն եղած ընկերուներ ունին, որոնց մեր քանի հանդարտել խոսենք գիտեք։ Իսկապես, որ միշտ ասած եմ, որ Բաղդադի հայ ժողովուրդը շատ նման է հորդանանի, Բաղեստինի հորդանանի հայ ժողովուրդին, լավ հայեր են, հմբարդ հայեր են, լավ կաշխատին գազագերբություններում մեջ, և երբեք կարևոր չէ իրենց համար, ինչի համար աշխատին, իրենք միան սև աշխատանքի վարժված են, աշխատին միան գազագերբություն առաջ տանելու համար։ Իսկապես, որ ACY-ում խմարդանալի գազագերբություն է և ես մոդեն, այսին անդամ չեմ, բայց մոդեն, որտեղ ընկերուներս մեջն են,
եւ միշտ առաջնորդի ճաշտոններով տվարդեմ իրենց մոտ եւ միշտ կլսեմ իրենց աշխատանքները իսկապես որ ուրախ ենք որ եկաք այսօր մեր հարգինդակը այս գեղեցիկ ծրագիրը ունեցաք եւ հոմը ստահեցեց մեր շատերը գիտեն հայրենիության միությունը ծեր շրջաններում մեջ եղած է եւ գնալալ որ ոչ հոմի անվանդակ այլ հային անվանդակ կամ դարբեր անուններով սակայն 56 տարիներ շարունակ այս հայահոց բոլոր քաղաքներում մեջ ներկայություն եղած է իսկ մոտավորապես 3 տարի է մենք դիտոնենք մեր 100-ամյակը եւ նվադագը մարդասիրական եզարայել ժողովրդին, հայ ժողովրդին եւ մանավանդ նաեւ ծառայել եւ տեսնել որ հայ երեխաները ունի իրենց հայկական դպրոցը մենք հացեցի նման գուտան scholarship-եր մեր կամ award-ս ենք մեր scholarship-եր չեն ուրեմն բարի եկած եք բոլորդ նորեն տեսեմ իմ շրջանայմաշյան ընկերներուս կողմէ ես երախտաբար կսկամ այս կազմակերպության, որ իրենք հալ փոքրիկ տրամներով կաշխատին, որպեսի ժողովուրդեն գարնեն, որպեսի միշտ ժողովրդի բաժնին հանցնեն այդ գումարը, բարձրություն շնորհակալ եմ այս արիտին համար, բարի եկած եք։ Շնորհակալություն դիպետիկյան, եզրափակելու համար վերջացնելու համար այսօրվա երևոն նախքան վերջացնելը ուզեի միայն խորին շնորհակալություն հայտնել Կալիֆորնիա հայեր դասարտած վարչության և քրական խմբի կողմէ բարոն Մանուկյանին, որ ընդառաջեց մեր այսօրվա հրավերը և ներկա կգուբեցավ, որպեսզի իր պատկանը տաներ երիտասարդներուն այսօր։ Շնորհակալություն բարոն Մանուկյան։ Նաև ինչպես որ քիչ առաջ հայտարարեցի, որ երեք անհանգալը $1000 բարոն Պահանեսյան վճարեց և պիտի հրավիրե այժմ բարոն Ադենաբեդը, վարչության Ադենաբեդը, որպեսզի փաշխել առավել $250 չեկել։ Միջայլոց այս տարվա աշակերտները ավելի մաղթավոր են։ Ուրեմն, Ալիկ Նգոյան Գարինե Չոլակյան Կարունա Ռեիս և Շամիլ Շևեր Շնորհակալություն, շեփարի այս թեզի մակրոտ հրավիրել փոքր սուրճ և ամշելան նրանց։ Kishma gesi çir ges. Yergare maşallah koçet var. Paparazziներուն աղետարեն։ Paparazzi,